Հայրդ։ Լավ, դե հայրս էլ եկավ։ Սպասեք միանգամից, հորս էլ միանգամից։ Կարենի հետ շարժել ենք։ Հորս էլ չտանիք միանգամից։ Սպասեք, սպասեք։ Մի վայրկյանը։ Հեմի, սպասեք, ես։ Հա, լավ, բերեք Կարենին ճանապարհենք, Կար ջան։ Գնացի։ Լավ։ Միանգամից Երևան։ Այս պահին ձերբակալում են Մարտուն Գրիգորյանի կրտսեր որդուն Կարեն Գրիգորյանին։ Ով նաև մեր քաղաքադաշինքի ավագանու թեկնածու է։ Նրան տեղափոխում են Երևան, քիչ անց կձերբակալեն նաև կամ Գրիգորյանի հորը։ Նրանք տեղափոխվելու են հակակոռուպցիոն կոմիտե 24 ժամյա ձերբակալության, որից հետո ըստ Արսեն Բաբայանի կտանեն վերջիններիս կալանքի։ Տանում են այս մեքենա, ձերբակալեցին, այս քիչ առաջ ժամանեց նաև Գրիգորյանի հայրը և նրան ևս մեկ այլ մեքենայով կտանեն Երևան։